Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հրճակի։ Ժողովուրդ ջան, հերթական հանդիպումը նվիրում եմ ձեր կողմից առաջարկված հարցերի պատասխաններին կամ այն կարգի հարցադրումներին, որոնք պատասխանի կարիք ունեն։ Գոնե ես այդպես եմ մտածում։ Լևոն Բարսեղյան, հարգելի Բարոյան, հարուտ, ես 149-ի բաներն են, թե 48-ի։ Վերջի 3 հատի, այդ էլ մեջ է, հա։ Լավ կլներ այդ դեն մեզ առանձին-առանձին բեր բոլորը, եթե շնորհակալություն բանա ոչինչ, այդ էլ տպի հետը չեմ կարդա այդ յուղակի։ Ասենք ես հիմա, ես որ Ստեփան կա, ես կարդացի, հիմա արդեն չգիտեմ, էդի որ մեկին նա, էդի ոնց պատասխանեմ, որտեվ ընդեղ ինչ եմ ասել։ Բա որ հետը գրեմ 149-ը, տենց կարդալուց վրաս անգիր իմանալու եք, ինչ եք ասել։ Չէ, անգիր իմանալու չէ, բայց… Ես կարամ ասեմ, դուք ասեք, էդի որ ես հիշում եմ։ Բայց հա, հաջորդ անգամ տենց… Ամեն դեպքում բարդույթ առաջացնում էլ մեռնեմպես։ Հարգելի Բարոյան, հիշում եմ, հա, Լևոն Բարսեղյան, հարգելի Բարոյան, հիշում եմ մի հաղորդման ժամանակ քննադատում էիք այն մարդկանց, ովքեր պնդում են, թե իբր ամենազգարժանի է իր ղեկավարությանը։ Հերճակ, այդ բացատրեք, խնդրում եմ, ինչպես կարելի է չհասկանալ այն, ինչ որ դուք հիմա բացատրում եք Թուրքիայի հետ հարաբերությունների մասին, կամ հասկանալով նստել տանը և վարել ինտերնետային մարտեր։ Միթե այդ հասկացողը և չհասկացողը ինքները չեն ընտրում իրենց ճակատագիրը։ Կամովի դնում են վիզը թրի տակ, ուր են հայերը։ Միակ ելքը դուրս գալ և շանսատակ անել ներքին թշնամուն։ Ես գժվում եմ էր, երևի երբ պետք կլինի, ես գժվում եմ էր հայի բերանից լսում եմ, դե առև տուր կանենք գոնե արտահայտությունը, անարժանապատիվ բոզի տղերք են, թուրքահպատակ սատկելու ենթակա անասուններ։ Լևոն ջան և հայեր ջան, ես երբեք որևէ մեկին չեմ քննադատում, ես ուզում եմ գիտենակ, եթե ես ասում եմ ինչ-որ բան, ապա ես ասում եմ իմ կարծիքը, թե ես ինչ եմ մտածում տվյալ հարցի մասին։ Կարծիք կազմելու համար ես չափազանց շատ սկզբնաղբյուրների վրայով փորձում եմ անցնել, կամ գոնե ինձ հասանելի սկզբնաղբյուրների վրայով փորձում եմ անցնել, որոնց հիման վրա նոր միայն կազմել ինձ համար կարծիք, թե տվյալ հարցի լուծումը կամ տվյալ հարցի վերաբերյալ ինչպիսի վերաբերմունք պետք է ունենալ, որպեսի ճիշտ լինի։ Դա պիտի ասեմ ահագին բարդ ու դժվար աշխատանք է, բայց դե սովորույթի խնդիրը։ Ինչի համար չեմ քննադատում։ Միայն մի պատճառով, իսկ որ քննադատեմ, ի՞նչ է փոխվելու։ Մարդու արած գործողությունը ինչպիսին էլ լինի, պետք է ունենա նպատակ։ Սովորաբար, եթե իհարկե խոսքը նորմալ մարդու մասին է, սովորաբար այդ նպատակը պետք է լինի ինչ-որ բան, որը մինչև այդ գործողությունը այնքան էլ լավ վիճակում չի կամ մակարդակ բարձր չունի, դարձնել լավ վիճակի կամ բարձրացնել մակարդակը։ Եթե այդ նպատակին չի ծառայելու խոսակցությունը, այդ խոսակցությունը ում է պետք։ Ընդհանուր առմամբ նորմալ մարդին պետք չի, բայց այն մարդուն, ով կուզի իրա դիմաց գտնվողներին ցույց տա, արա տենում եք, ես ես ինչերից եմ խոսում, տենում եք, ես ես ինչեր գիտեմ, այ այդպիսի մարդուն պետք է։ Հիմա ինչ կլինի, ըստ այդ ընպարզեք, եթե ձեր դիմաց գտնվող մարդը այն ինչ որ ասում է, ինչ նպատակով է ասում, որ ինչ լինի։ Ըստ այդմ էլ ասենք ձեր վերաբերմունքը որոշեք։ Հիմա դառնամ Թուրքիայի հետ հարաբերություններին։ Ինչ եք կարծում։
ասենք, ներկա պահին Հայաստանում ապրող հայերի, քանի տոկոսը, եթե հաշվենք վերջին 60 կամ 80 սերունդը, իր ամեջ թուրքի արուն ունի. Երկե ոչ մեկը նման հաշվարկ չի անի, կամ նման դեպքում ոնց են ասում, սիրո դեմ, ինչ-որ պատերը անզոր են, ես են են, բայց բաներ կան, որ եթե չենք հետևում, ապա այդ բաները տեղի են ունենում, իսկ եթե հետևում ենք, տեղի չեն ունենում. Հարութը մի հատ այդ հինդուականության գրքից մի հատ դուրս է. Հեսա գիրքը բացեմ, հիմա կասեմ, թե ես որ խոսում եմ, ինչ նկատի ունեմ, ինչ եմ խոսում. Հինդուականություն գրքի մեջ, չեմ ես գիրքն է, հեսա, ահագին հայագիտական հարցեր շոշափվել են, որտև թեման ինձ թույլատվել, ճիշտ ասած, այդ պատճառով եմ գրել ես գիրքը հինդուականություն անունով. Ես աննորմալ եմ, նրա ես ինչ են արել։ Հա, լավ, ես եմ թարս բռնել, թարս են կպցրել։ Հարութը մի հատ նայ, ես գրքի մեջ շատ բանա կազմը թարս կպցրած։ Եսի օրիգինալն է, ճիշտ է։ Եսի թարսը պետենում եմ, լավ, հլը մի հատ տղի հարցին պատասխանեմ, հետո կնայենք ինչն ինչոց է։ Դե ես վերցնեք։ Կտա, ստեղ էլ կտա։ Ուրեմն ինչ եմ արել ես։ Վերցրել եմ և Մանուի օրենքներից, թարգմանել եմ 9-րդ գլուխը և որպես բոնուս դրել եմ ես գրքի վերջում։ Մանուի օրենքներն են օրենքներն են, որոնք հատուկ են արիական ժամանակաշրջանի ընդհանրությանը, երբ բոլոր ժողովուրդները ապրում էին, կամ ժողովուրդների մեծ մաս ապրում էին Տարտարիա կոչվող պետության կազմում, Ասիա Մայր ցամաքում, ի տարբերություն միայն հայերի, որոնք ապրում էին փոքր Ասիա ցամաքում։ Ինչպիսին պետի լինի վերաբերմունքը կնոջ նկատմամբ ըստ Մանուի օրենքների, որպեսզի այսօր Լևոն Բարսեղյանը չանի անարժապատիվ բոզի տղերք և թուրքահապատակ սատկելու ենթական անասուններ արտահայտությունը չլինի։ Ինչպիսին, ինչպես էր պետք պահել կնոջը կամ վերաբերվել կնոջ հետ։ Ի դեպ, 10,000 տարուց ավելի սիստեմը աշխատել է և բավականաչափ լավ աշխատել, ես պետք ասեմ ձեզ։ Կարդում եմ, Մանավա Դհարմաշաստրա, Մանուի օրենքները, ինչ եմ գրել եսպես, Դհարմաշաստրա մնավել օրենք չի նշանակում, սկսեմ դրանից։ Մանավա Դհարմաշաստրա նշանակում է Մանուի կողմից առաջարկվող պահվածքի կանոններ, որը եթե անես, քեզ համար լավ կլնի, եթե չանես, ուշեմ, կլնի են, ինչ-որ կլնի քեզ հետ, բայց անելու դեպքում քեզ համար լավ կլնի։ Անգլիացին պարզա պտի օրենք թարգմաներ, որտև դե ես որևէ բան չեմ ուզում ասեմ, դե այդ ժողովուրդը ջրային ազգա էլի, բադի նման, ոբշեմ, գլուխին երորդ ամուսնու և կնոջ Դհարման։ Այժմ ես կշարադրեմ Դհարմայի ճանապարին գտնվող ամուսնու և կնոջ Հավերժ Դհարման, լինեն նրանք միասին, թե միմյանցից հեռու։ Երկրորդ, կանայք պետք է գիշեր ցերեկ կախման մեջ գտնվեն իրենց տղամարդուց, քանի որ աշխարհիկ հաճույքներ ցանկանալու հակում ունեն, նրանք պետք է ետ պահվեն իրենց ցանկությունների կատարումից։ Երեք, հայրը պահպանում է նրան մանուկ հասակում, ամուսինը երիտասարդության, որդիները ծերության, կինը ինքնուրույնության երբեք պիտանի չի։ Չորորդ, դատապարտելի է հայրը, որը ամուսնության տարիքում աղջկան չի ամուսնացնում, դատապարտելի է ամուսինը, որ իր կնոջ ծոցը չի մտնում,
Tata parteli e vortin, vor ci hăscum ir moră. Nără amusnum ahvanic eto. Hingerort, kanaik hatkapes petke pahpanven nuinisk amena annășan, vatabaro hakum neriț, kani vor ci hăscvoh kanaik, yerku întanik en vâștimatnum. Vecerort, bolor varnaneri ais barțraguin dharman imanalov, nuinisk tulakam amusinnere zăgtum en hăskel kânoce. Iocerort, kani vor kânoce manrakărkit hăscohă, pahpanume ir serundă, storaket, bari barkere, storaket, întanică, iren, e vir dharman. E vedpes. Պահպանում ենք արդյոք մենք կնոջը ինչպես որ գրված է։ Ոչ, չենք պահպանում։ Եթե չենք պահպանում, ուզում եք ինչ լինի։ Եվ ասեմ մի բան, որ ուզում եմ մտածեք բոլորդ, աշխարհի որ ծայրում էլ գտնվելիս լինեք հայեր։ Մարդուն հոգեկան ցավ պատճառովն է, շատ խորը ցավ պատճառով, թե մարդուն ֆիզիկական ցավ պատճառովն է, մարդուն խոր ցավ պատճառով։ Ժամանակի ընթացքում ֆիզիկական ցավը այսպես թե այնպես մոռացվում է։ Հոգեկան ցավը մինչև մահ գերեզման չի մոռացվում։ Կարդացի մի քանի կետ, որ կինը երկու ընտանիք է վշտիմատնում։ Կինը հոգինը, տղամարդը մարմինը ընտանիքի ներսում։ Տան ներսի պատերը պատկանում են կնոջը, տնից դուրս աշխարհը պատկանում է տղամարդուն, որտեղ տղամարդու գործնեությունը ծավալվում է տան պատերից դուրս, կնոջ գործնեությունը ծավալվում է տան պատերից ներս։ Եվ շատ եմ խնդրում, հիշեք, ինչ կլինի։ Երեխան միշտ խոսում է մոր լեզվով։ Մեր կանանց մասին ինչ էլ մտածելու լինենք, խոսքը ներկա կանանց մասին, չի ինձքներ են իհարկե թողներ են ներկա հայ կանայք, այլ են կանանց, ովքեր 10,000 տարի շարունակ պահպանեցին հայոց լեզուն, հայոց երկիրը, հայ ժողովրդին իրենց հայ երեխաների միջոցով։ Երբ որ ամուսինները դրսի աշխարհում ապրուստ էին հայթայթ, դրսի աշխարհը պարտադիր չի, որ ախալքալակցիների ու աբարանցիների նման գնակ խոպան։ Կոտնից դուրս աշխատանք, վարել, ցանել, հնձել, հավաքել, բերել։ Կինը չպետք է աշխատի։ Ընտանիքի ներսում տան հոգսերը կնոջը լիովին բավարար են, որ նա կատաղի արագությամբ ծերանա։ Ինչ կլինի։ Եթե կնոջը տնից հանում են դուրս և դրսի աշխարհում գործնեության դրդում, կինը երկու ընտանիք հավշտի մատնելու։ Դա ժամանակի խնդիրը։ Հիմա դառնամ
ամեն ժողովուրդ արժանի է, ազգ արժանի է իր ղեկավարությանը։ Ես սովորել ավարտել եմ մանկավարժական ինստիտուտի պատմության ֆակուլտետը 69 թվին, 68 թվին, ներողություն, և 69 թվին վերաքննությունով ավարտել եմ այդ ինստիտուտի պատմության ֆակուլտետը։ Ինձ սովորացրել են, որ հեղափոխություն անում են ժողովրդական զանգվածները, և դրա համար նույնիսկ ձևակերպված էր համապատասխան բանաձև, որ ներքևինները չեն ուզում ապրեն արդեն ինչպես մինչև հետ են ապրել, իսկ վերևինները չեն կարողանում կառավարել նենց, ոնց որ մինչև հետ են կառավարել։ Տեղի ա ունենում հեղափոխություն։ Հայեր ջան, ձեզ բոլորիդ մենակ մի հասարակ հարց։ Ինչ արժի հեղափոխությունը, ցանկացած, փոքր կլինի, մեծ կլինի, մի քանի օր կտևի, տարիներ կտևի, ինչ արժի այդ հեղափոխությունը, ինչ արժի։ Ինչ էլ որ արժենա, դուք տեսակցկաք, որ որևէ միլիոնատեր, միլիարդատեր, ասենք հեղափոխություն անի և իր միլիարդներն ու միլիոնները դնի հեղափոխություն անելու։ Անձամբ ես լսած անգամ չկամ։ Հա, ինչ որ տեղ կարդացել եմ, ասենք, սա Վամարոզովը փող էր տալիս բոլշևիկների կուսակցությանը, սրան նրան, ինչքան էր տալիս։ Հեղափոխությունը չափազանց թանկ նստող գործունեությունը։ Եթե վերևինները, ով անուն ինչ ուզմեք դրեք, չֆինանսավորեն հեղափոխական գործունեությունը, ոչ մի հեղափոխություն էլ երբեք տեղի չի ունենա։ Ինչի այդ մասին որևէ մեկը ոչինչ չի ասում։ Որպեսզի ես էլ մնամ դեբիլ, դուք էլ և մեզ կառավարելը շատ հեշտ լինի։ Բերեմ ամենավերջին օրինակը, ամենավերջինը Հայաստանի պատմությունից։ Պարոն Փաշինյանը Լենինականից ոտով վերկացավ, ոտով հասավ եկավ Երևան։ Չեմ, չգիտեմ, ոտով ա եկել կես ճամփին ավտոյան նստել, թե ինչ արել, համենայն դեպս մեզ նկարեցին, մեզ չէ էլի, իրան նկարեցին ու մեզ ցույց տվեցին, տեսեք ոտով գալիս ա։ Քանի օրում եկավ, որևէ մեկը խոչի նստի հաշվին։ Լավ եկավ, ինչ որ որայա։ Ինչ կլնի, ինտերնետում կա։ Վերցրեք և նայեք Սերժիկի հանդիպումը Փաշինյան Նիկոլի հետ։ Ձեզ չի թվում, որ դուք թատերական ներկայացում եք նայում։ Եվ նրա խոսքերը, և նրա խոսքերը։ Դե ես սրա հետ ինչպես բանակցություններ վարեմ։ Ինչի դու չես կանչել, արա, Շերժո։ Է դու ուզեցիր նա Երևան չհասնի և նա կարեցավ հասնի։ Չէ, դե իհարկե, ժողովրդական հեղափոխություն բան, հա, իդեպ, ստերը։ Հիմա նորից հիշացնեմ, նորից ասեմ։ Փաշինյան, ես քեզ թայ չեմ էլի, ինչ կլնի։ Ուստի հաստատ չեմ էլ ուզում քեզ թայլ դեմ, ազնվորեն ասեմ։ Խոսք տվեցիր, որ նկարող սարքերը հանելու ես, խիչ ես հանում, արա, ռնչ ես խապում։ Բաժեմ լավ ես անում, էտ էր պակաս չխապես։ Բարացյոր են հաջորդ օրը, որ մտել ա Երևան, հայտնվեցին պլակատներ, ռեկլամային շիտեր, դրանք ահագին թանկ բաներ են, որտեղ քայլ արա, մերժի, Շերժին, ինչ գիտեմ, ինչ էր նատեր, մատները տնգած, ինչ-որ նկարներ, բաներ,
երեխան գրքին այդ Ստալիններ դեր երեխա գրքում որ բոլոր զարա այս ինչ արել փոքր երեխի մածա գրքը մնացել էր որ ցիստար որտեղից այդ փողը Փաշինյանին որ ռեկլամային այդ շիտոկների վրա ասացեր որտեղից տպագրվեցին այդ գունավոր բաները անոնց ինչա ան դիտեմ ինչ են ասում Բուկլետները դենց հա կարծեմ որ սկսեցին բաժանվել ծրվել էս արվելեն արվել եւ մի ուրիշ բան էլ ով էր Փաշինյանի հետևից վազողը Մանդրապետ երեխեքը ճիշտ է ով կազմակերպեց որ Մանդրապետ երեխեքը Փաշինյանի հետևից վազեն իբրև թե հեղափոխությունա տեղի ունենում այն էլ ներքևից նկատի ունեցեք Ինչի էս հարցերը ոչ մեկն իրան չի տալիս Ներկապահին երկրագնդի վրա ոչ մի ժողովուրդ հին թե նոր բոլորովին արժանի չի իր կառավարությանը որտեւ խափված են բոլորը Ես հարցի արդիվ մնում ամենակ մի բան էլ ասեմ Առևտուրը հարստացնում ա մարդուն, չեմ կարող ասել ոչ Բայց առևտուրը նյութական արժեք չի ստեղծում Ժողովրդի ստեղծած նյութական արժեքը Իրան դրսևորում ա որպես մշակույթ Այդ մշակույթը կարող ա լինի երկ կարող է լինի պար, կարող է լինի հագուստ, ճարտարապետական հուշարձան, տուն, հա, մշակույթը, որի մասին ասեցի, ցույց է տալի այդ ժողովրդի ապրելու կամքը, ստեղծելու կամքը, արարելու կամքը. Ես բոլորիդ մի ամենակ մի հարց ունեմ եւ ես երկիրը կառավարողներին եւ այլն Այսօր մենք ունենք մշակույթ Ես նայում եմ Երևանում կառուցվող շենքերին ուրիշ քաղաքներում հանրապետության կառուցվող շենքերին այնտեղ կա հայկական որևէ բան Ոչ, այնտեղ մենակ կա փող, որը պետք է վաստակի կառուցողը։ Ինչ կլինի, ես մեծ ցանկություն ունեմ, եթե կարողանամ դուրս գալ Երևանի փողոցները եւ նկարել, ինչպիսի հուշարձաններ կան Երևանի ասես ասած հայության կենտրոնն է, խայտառակություն Ինչ Թուրքիայի առևտուր։ Մենք ինքներս արդեն մեզ ոչնչացնելով ենք զբաղված։ Էս ինչ երգեր ենք երգում, էս ինչ պարեր ենք պարում, էս ինչ հագուստ ենք հագնում։ Որտեղ է կարված այդ հագուստը։ Մենք ինչ հագուստի դիզայներ չունենք։ Ինչ հետաքրքրում ամենակ նաև, երբ որ ես բոլոր բաներն անցնի, ինչ ածականներ ա դրվելու հայության պատմության մեջ, ասենք Լևոնին, Պետրոսյան, պետք է ասեն քոր Լևոնը, պետք է ասեն թուշ Սերժիկը, Պտի ասեն, ինչ ամոթ այդ բոլորը։ Մանուկ, բարև Բարոյան ջան, ասացեք խնդրեմ, եղել են իրոք հայ մարգարեններ,
կարողա եվրեներն մենակ իրենց մասին են գրել Աստվածաշնչում, իսկ հայերին ինչպես միշտ ջնջել են. Ես չգիտեմ հայ մարգարեն, այն ձևով, այն տեսակով, ինչ տեսակով, որ Աստվածաշնչյան մարգարենների մասին տեղեկություններն են կամ նրանց կողմից ասված տեքստերի շարադրանքներն են. Եթե որևէ մեկը գիտի թող ասի, բայց մի բան կարող եմ ասել հետևյալ այդ թեմային վերաբերվող հետևյալ. Հայաստանում հիմա էլ մի քանի հոգի գոնե վերջին 30 տարում մեյդան եկել են, որոնք, այսպես ասած, թուղթ ու գիր են քանդում, բայց իրանք չեն անում, նկատի ունեցեք. Կամ այլ մոլորակայինները խոսում են իրանց հետ և բարձրարժեք տեղեկություններ են հայտնում, որը ոչ մի կերպ ստուգել հնարավոր չի. Կամ մարդիկ, որոնք բուժում են ինչ հիվանդություն ասես, Աստծո կողմից շնորհք իրանց վրա իջած. Ես չգիտեմ, դրանց կարելի է համարել մարգարե, թե չի կարելի համարել մարգարե. Միայն մի բան կարող եմ հաստատ ասել. Ձեզանից յուրաքանչյուրը ունի այսպես կոչված Աստծո լույս, որը գալիս է երկնքից, գալիս է տիեզերքից, չգիտեմ որտեղից, բայց գալիս է. Դա ճառագայթի ձև ունի, սպիտակավուն գույն ունի, և այս գլխի մասից, որ ժողովուրդ ասում է գաղթ, ես դրան ասում են գաղթ, ես գաղթ չեմ ասում. Նորացին երեխայի մոտ, այդ որ ձեռքները ցես դնեք, չսեղմեք հանկարծ, այդքան տեղը փափուկա, ոսկորը արդեն պնդացել է, բայց այդքան տեղը դեռ փափուկա. Այ այդ փափուկ տեղից ճառագայթը մտնում է ներս. Այդ կարգի մայքարենները, թուխտուգիր անողները, չափողները, քանդողները, չգիտեմ, այս անողները, բացի վաղ չափողներից, տեսեք ինչ եմ ասում. Ձեր գլխից այդ լույսը կտրում են. Չեմ ուզում խոսեմ այդ ինչա, ինչի համարա, ոնց ա, բավական դժվար ալնում այդ լույսի վերականգնելը. Շատ եմ հոգնում. Բայց առայժմ անում ենք, եթե մեզ դիմում են, եթե տեսնում ենք, որ չկա. Չենք խորանում ինչի, ինչ պատճառով, ոնց. Չէ, որ մեզ բոլորիս խապելը չափազանց հեշտ է, այն ուժերի կողմից, որոնց մենք չենք տեսնում. Եթե մենք մարգարեներ ունեցել ենք, մանուկ աղբեր, ապա Գրիգոր լուսավորիչը և կամպանիան ջնջել են ամեն տեսակ հիշատակություն այդ մասին. Իսկ մեր հայ պատմիչներն էլ, քանի որ քրիստոնեական եկեղեցու հովանուտակ գտնվող պատմիչներ են 5-րդ դարից այս կողմ, պարզ է, որ հեթանոսական շրջանի մասին ոչինչ չէին գրի, իսկ եթե գրած էլ լիներ, պետք չէ հիշատակեին ու ջնջեին. Էլի շատ թեքիչ ապրի խորենացի Մովսեսը իր հայոց պատմությամբ, որ ինչ որ բաներ, չգիտեմ, ուզենալով, թե չուզենալով, բայց պահպանել է. Վահագնի ծնունդը, օրինակ, որ խորենացին պահպանել է, հզորագույն փիլիսոփայական գործ է տիեզերքի կառուցվածքի մասին. Դա բանաստեղծություն չի. Մի անգամ էլ վերցրեք, կարդացեք, որ ինչ կլինի, լրջորեն մտածեք, ես ինչ եմ կարդում ես. Ինգա Մակարյան,
Ձեր ասած մտքերի կենտրոնացման համար գուցե օրվա որևէ պահ նշեք։ Չէ, Ինգա ջան, պահը նշեք դուք ինքներդ, երբ որ ձեզ հարմար կգտնեք կամ կորոշեք, որ դուք ուզում եք անեք այդպիսի աշխատանք։ Ինչ կլինի, երբ որ ձեզ կձգեն, լավ, մի օրինակ բերեմ բոլորիդ համար, Հայեր ջան, դուք երբևէ տեսած կաք, որ արծիվը թռնի երամով, իսկ ոչխարը թափառի մենակ? Ոչխարները միշտ ման են գալիս սուրույով, որին ասում են ոչխարի հոտ, իսկ արծիվը շատ հպարտ թռչուն է, նա միայն մենակ։ Ստեղից հարց. Արծիվը համարվում է թռչունների թագավորը, իսկ ոչխարը ում թագավորն է համարվում? Ահա, տեսնում եք, Հասմիկ Քուրդողլյան, յո, Հասո ջան, մերնեմ կեզ գրում, ես Բարոյան ջան, բա այդ բերը ոնց տանենք, ոնց անենք, ինչ անենք, որ մի քիչ կոնկրետ գրեիր, որ բերը, ես կփորձեի պատասխանել, բայց դե Հաս ջան, դե դու կարաս ինձ հետո զանգ տաս, ասես էլի ինչ խնդիր կա, կպատասխանեմ ջանս, զանգիդ կպատասխանեմ։ Լիլիա Հովանիսյան, ողջույն պարոն Բարոյան, սիրտս նվաղում է, երբ տեսնում եմ ձեզ նման հզոր մարդու ընկճվածությունը, հա, դեն մեզ հարուտեզի որտեղից, հա, դուք ինքներդ Թուրքիայի սամալոտի, որ ստամբացել են, այդ դրատակից է։ Դուք ինքներդ գիտեք, որ մարդու միտքն է ամենազորը, դուք գիտեք, որ բարձյալի կամքն է հզորագույնը։ Լիլիա Հովանիսյան ջան և մնացած Հայեր ջան, մենք գտնվում ենք 10-րդական, 10-րդական ավելի ճիշտ մոլորակի ստատուս ունեցող երկիր մոլորակի վրա, որտեղ մեր նպատակը սեփական գիտակցության աճն է։ Այդ մասին կարծում եմ, որ մի առանձին հանդիպում ստիպված կլնեմ նկարեմ, ինչ որ հիշեմ ասելու, կասեմ այդ մասին։ Արարի չէ, մեր կամքին չի խառնվում, մեր կամքի վրա չի բռնանում, մեզ իր կամքը չի պարտադրում։ Արարիչը, սպասումը, երբ պետք է մենք նրան խնդրենք, որպեսի ինքը մեզ հետ համագործակցի, առանց մեր թույլտվության նա նույնիսկ դա չի անում, չի անում միայն մի պատճառով, երբ պտի հասկանակ, նա համարում է, որ մենք իրան հավասար ենք, որտև այդպես վարվում է միայն հավասարը հավասարի հետ։ Դուք կարաք վերջապես հասկանաք են մարդկանց, ովքեր ձեզ անպայման հոտի տեղ են դնում, սուրույի մեջ են մտցնում, կոլեկտիվ դաս են անցկացնում, հավաքվում են, բոլորս են ժամին հավաքվում ենք և գոցում ենք ալելույա, ինչ կլնի, ոչ էլի, արծիվ եղեք էլի, ինչ կլնի, թեպետ ամեն բան անում են, որ մենք ոչխարը լնենք։ Տարբերությունը ոչխար ու արծիվ թռնելու և կայլելու մեջ չի, մերնեմ ձեզ։ Տարբերությունը նաև, որ ոչխարը իր առած ոչ մի բանի համար պատասխանատվություն չի կրում, այլ գլուխը իր առջևից գնացողի քամակը մտցրած գնում է, ուր նա գնաց ինքն էլ հետը, իսկ արծիվը մինչև որևէ բան ձեռնարկելը, մինչև են վերևից մի լավ չհետազոտի, ընդեղ ով կա, ինչ կա, ինչպես կա, ոնց կա, ոչ մի գործողություն չի ձեռնարկում, որտև իր գործողության համար լիարժեք պատասխանատվություն է կրում ամեն ինչի համար, և եթե ինչ-որ բան էլ գնահատում է որպես անհաջողություն, դրա մեջ ոչ մեկին չի մեղադրում իրանից բացի, իսկ դուք ինչ եք անում, ես մեկը աչքով տվեց, են մեկը սենց արեց, եսի չուզեցավ, ենի չկամեցավ, շտոզը գադրսցի, չէ որ ամեն բան ձեզնից է կախված,
դուք թույլատրեցիք, որ արարիչը ձեզ հետ համագործակցի, և նա չհամագործակցեց, դե թույլ չեք տալիս, դե ինչ ասեմ, ընտրությունը ձերն է, ոչխարը լնել, թե արծիվը լնել. Ուրեմն, դուք գիտեք, որ բարձյալի կամքն է զորագույնը, հա, Լիլիա ջան, դա ասեցի, այդ կամքը ոնց է իրան դրսևորում, պայքարելով ոչնչի չենք հասնի. Պայքարել ճիշտ չի, համաձայն եմ. Հարկավոր է սպանել. Եթե ինչ-որ բան, հասկանում եք, եթե ես սադիստ չեմ էլի, ես ինչ-որ առնախում չեմ, բայց եթե ես ձերքս արդեն ամբուժելի հիվանդա և եթե չկտրեմ դենքցեմ ամբողջ օրգանիզմը հետնա տանելու, ես ձերքը հարկավոր է կտրել. Կտրելու վճիր կայացնողին ոչ մեկը չի սիրի, այդ մեկ հաստատա։ Մինչև հետո չհասկանա, թե այդպիսի վճիրը ինչի համար էր անհրաժեշտ։ Ինչքան մարդ կա այսօր Հայաստանում, ղեկավար կազմում, որոնց հարկավոր ավագի գնդակահարել, կներեք ժողովուրդ ջան, ձեր չեմ տեսնում։ Սուտա, երբ որ ձեզ կասեն, որ կարելի է փողոցում կանգնող բոզից ստանալ սուրբ, սուտա այդ։ Չէ, դե եկեղեցին կանի, հարցնետի չի, միաթել է եկեղեցու սրբերի կենսագրությունները նայեք և չխնդակ իհարկե, ձեզ լուրջ կպահեք։ Չէ, որ այդ բոլոր բաները գրված են ոչխարների համար, արծիվը տեսնում է, արծվ ինչ ես խապի։ Եկեք ընդունենք իրականությունը ինչպիսին որ կա, չէ, դժվար է ընդունել իրականությունը, Լիլիա ջան, ինչպիսին որ կա։ Առաջարկում եմ ձեր լսարանն օգտագործել միաժամանակ 5000 հայով online կապ հաստատել շաբաթական մի օր և սիրո մթնոլորտում մեր միտքը ուղղորդել իզորություն Հայաստանի փայլուն ապագայի։ Պետք է գործել, ով ինչքան մտքի հզորություն ունի, ես հավատում եմ մեր զորությանը։ Լիլիա ջան, լավ ես անում, ես այդ 5000 հայովի մասին չէի կարդացել, որ էդ ես ասում, բայց ես արդեն ասեցի, որ հոգևորի ճանապարհը, մեռնեմ ձեզ, անհատ մարդու ճանապարհը, երկուսով ընդեղ իրար ձեր բռնած գնալ չեք կարող, մեկը մյուսին խանգարելու եք։ Քրիստոս բառը ոչ մեկը չի ուզում մեկնաբանի, ինչ է նշանակում, դա Հիսուսի ազգանունը չի, ինչ կլնի։ Քրիստոս նշանակում է ճշմարտության ետևից միայնակ քայլող, որոնող, որոնող, եղեք Քրիստոս, այդրանով Հայաստանին ինչքան ասես օգնած կլնեք։ Մեսրոպ Ամիրխանյան, բարև ձեզ, հարգելի պարոն Բարոյան ջան, լինում են գիշերներ, երբ արդեն անկողնում պառկած աչքերս փակ, բայց դեռ չքնած վիճակում այնպիսի հրեշավոր պատկերներ եմ տեսնում, որ չեմ ուզում անգամ նկարագրել, և դրան հաջորդող օրերի ընթացքում անախորժությունների կամ տհաճ խոսակցությունների մեջ եմ հայտնվում։ Շատ կուզեմ բացատրեք, ես գործ ունեմ ձեր կողմից նշված շատ ուժերի հետ, թե նրանք այլ ոլորտներում են գործում։ Շիշնացած ես չգիտեմ ինչ պատասխանեմ, ասենք, տեսնում ես, լավ ես անում, ուզում ես տեսնես, տեսնում ես, դու քնելուց առաջ հայտարարեցիր,
te du ինչ ես ուզում տեսնես, թե քնած թե չքնած վիճակում ու դու չտեսար? Հոգեկան անհավասարակշիռ վիճակում գտնվելու դեպքում ինչ ասես կտեսնես մեռնում քեզ? Միգուցե մտածես հոգեկան հավասարակշռության գալու մասին, այդ արդեն միայն քեզ է հայտնի, թե ինչ ձևերով դու դա կարող ես անել, որտեղ քո հոգեվիճակի վերաբերյալ ստեղ որևէ խոսակցություն չկա, քնել չքնելը դեռ չի խաղում. Եթե դու այնքան հոգնած չես, որ պարկելուց հետո մի 5 րոպեիվ ընթացքում անմիջապես քնես, ինչի՞ ես պարկում. Բայց դա լուծում չի, հետևաբար պրոստա հայտարարություն էր պարկելուց առաջ, դու ինչ ես ուզում տեսնես, թե կուս կիսափակ, թե կուս քնած, թե կուս չքնած վիճակում. Երբ որ անես հայտարարություն, ես կարծում եմ, որ դու չես ուզի, որ այդ հրեշները քո դիմաց Երևան, հետևաբար գեղեցիկ կանայք Երևան. Բայց դե դուր գալու հարցանդամենը, գեղեցիկ կինը նույնպիսի հրեշ է, մենակ թե շատ ավելի հետո, անմիջապես չէ. Բայց հասակ առաջ առած տղամարդու համար էլ է։ Նունուշ Թորոսյան, բարի ողջույն, պարոն Բարոյան, կասեք մարդ ամսվա մեջ երբ է հարմար սացիլներ սերմեր ցանելու համար։ Նունուշ ջան, որտեղ? Եթե դու ապրում ես Արագած սարի վրա, լավ կլինի մարդ ամսին բավջե ոչինչ չցանես. Եթե ապրում ես Մեղրիում, փետրվարի կեսնա ինչի չես ցանում որ? Սաթեն Վարդանյան, հիմա այս աշխարհում հին ազգ լինելը առավելություն չի արդեն, կարող ամ մենք ինքնա ոչնչանում ենք. Իսկ հին ազգ լինելը ինչ առավելություն պիտի տա, Սաթեն ջան, ասենք, որ դու խոսում ես հին ազգ լինելու մասին որպես առավելություն. Եվրոպական ամբողջ քաղաքակրթության հիմքը քո ազգն ու քո ժողովուրդն են, մեռնում քեզ. Բացի Ուրալյան լեռներից այն կողմ ընկած ժողովուրդները, որոնք թուրքավոչ ժողովուրդներ են, դեպի արևմուտք ընկածները, բոլորը, ում անունը, որ հիմա կտակ, մատներդ որտեղ դնեք, Փոքր Ասիայից, հայկական լեռնաշխարից դուրս եկած որևէ հայկական տոհմի հետնորդներ են. Մանեկեք, այդ տոհմը դժվար չի գտնել. Բայց միթե դա մեզ որևէ առավելություն տալիս է, ես չեմ հասկանում, կամ մենք ինչ-որ բան պետք է սպասենք, ումից? Միգուցե որոշակի պատասխանատվություն մեզ վրա դրվում է որպես սկիզբ, բայց առավելություն, մեռնեմ քեզ, դա միայն հրեաները կարան հայտարարեն, որ իրենք Աստծո կողմից ընտրյալ ազգ են, իսկ դա նշանակում է, որ այդ Աստվածը ընդամենը մարդու նման ինչ-որ մեկն է, որ ես մի տղին սիրում, այն մի տղին չի սիրում, իսկ աղջկան էլ և այլն։ Քրիստինե Ֆրանգուլյան, բարև ձեզ, հարգելի Բարոյան, հուսով եմ լավ եք, բարևներ նաև Հարութին, արա Հարութ, Հարութ, հա լսեցիր, հա, Քրիստին ջան, տեղ հասցրել եմ, չասես, մի հարց ունեմ, կներեք, ինչ ասել է Էրը մարդուն ստեղծեց հորից մեկ, մորից ջոկ, քրոջ հետ միասին, կանխավ շնորհակալություն եմ այդ, Քրիստինե ջան, այդ նշանակում է, որ տարբեր մայրերից են ծնվել, բայց նույն հորից են ծնվել. Շումերական աստվածակաճառում, ասենք Անու աստված, Էնլիլ, Էնկի,
Marduk, Nergal, Inanna, ueli tensagin kan vorshem. Kareli er unenal pashtonakan kin yev kareli er unenal bazmativ harcher. Da, cer ditavum vorpes amusnakan anhavatarmutyun, bayts gortsovorenkneri hamazayn pashtonakan knochits tsnvats yerekhan zharrankum er hor unetsvatsk yev ishkhanutyunə, isk anpashton harcherits tsnvats yerekhan vochinch cher zharrankum batsartsak yev pahanjelu iravunk el chuner. Asenk na cher karogh asel, lav papan merrela, es mi ban el instur, tens ban chkar. Da, că din tver vor pese ore închei haftum. Este sa cheto vor, nu-i horițen, bați starber mai rericen. E vorte, nu-i horițen, țânvel, eri hamar, nintun, hamar vumer, cur. E amenat în soc de sarană, este astvațneri, etica baroia ca nuțiuneț. Քանի որ երկուսն էլ ծնվել էին ոչ պաշտոնական կնոջից, ապա միասին ամուսնանալու դեպքում այ սրանց երեխան արդեն իրավունք ուներ հավակնելու հոր գահին, այսինքն այն որ իրանց համար արդեն պապա գալիս, այ այդ պապի գահին իրավունք ուներ հավակնելու այնտեղ գործող օրենքների համաձայն. Դժվար է սրանց բաներից գլուխանելը, ըստեղ մի բարդույթ էլ կա, ազնորեն ասեմ. Ախր այդ մարդիկ, որ թարգմանել են շումերական գրերը, գրականությունը, ինչքանով է ճիշտ, շատ լուրջ հարց հասա. Ես վստահում եմ, որ նրանք, ովքեր թարգմանել են, ստոր չեն, այլանդակ չեն, և իրանց համար անձնական շահեր չեն հետապնդել, և թարգմանել են ճիշտ, այն ինչը որ կա, հենվում եմ դրա վրա, բայց ես վստահ չեմ, որ դա այդպես է. Բայց ես եղածից ելնելով եմ ասում, այն ինչ որ ասում եմ. Լուսինե Գրիգորյան, բարև ձեզ, Բարոյան ջան, ինչ գիտեք Լյուդմիլա Գրիգորիևնա Պուչկոյի և նրա գրած գրքերի մասին, մասնավորապես Մայատնիկի կիրառման մասին, հերճակետ. Առհասարակ բիոլոկացիա կամ ռադիեսթեզիայի մասին ձեր իմացածը կցանկանայի լսել. Լավ մնացեք, հարութ քեզ էլ բարևներ, արա, հայուն ես։ Մերսի։ Արի դու ինձ հիշացրու, հարութ, ես ես բիոլոկացիան կամ հիմա վերցնեմ անեմ, բայց կտրի առանձին դիր, հա, որպես հանդիպում։ Ուրեմ, Աբել Վահյան, բարևներ, Պ. Բարոյան, ինչպես պարզել, որտեղից ինչ ուժերի շնորհիվ եկանք այստեղ, և ոնց ինչ ուժերի շնորհիվ վերհիշենք, մինչ այս աշխարհ գալը, ինչ ենք եղել, որտեղ եղել, որտեղ ինչ թողել։ Աբել Վահյան, ինձ հայտնի է մի գիրք, որտեղ խոսում է այն մասին, թե մենք որտեղից ենք եկել։ Մենք չամ են դեպս այս երկիր, որտեղից են տեղափոխել մարդկանց։ Գիրքը ֆրանսերենով է, հետազոտությունը կատարել են Ժերմեն Դիտերլենը և Ժան Գրիոլը, Ֆրանսիայի գիտությունների ակադեմիայի ազգագրության ինստիտուտի աշխատակիցներ, հետազոտել են դոգոնների ցեղի նիստուկացն ու կենցաղը 1927-1947-57 այդ թվականներին, իրանց գիրքը, որը կոչվում է, եթե հայերեն թարգմանենք, թարգմանվի Դժգույն աղվեսը, Լղենախտ Պալե, ոնց որ ոնց ասես, եթե եթե ղմն ճիշտ եմ ասում, էլի ես շան լեզուի էլ ինչ անեմ։ Որտեղ ազգագրական հետազոտությունների հետ կան նաև դոգոնների առասպելը իրենց նախահայրենիքի և տեղափոխվելու մասին։ Իդեպ առասպելի մեջ սարսափելի ճշգրիտ աստղագիտական տեղեկություններ կան Սիրիուսի ողջ համակարգին վերաբերվող։ Դա միակ գիրքն է, որտեղ այդքո ասաց հարցի պատասխանը կա, ես ֆրանսերեն չգիտեմ, ես կարդացել եմ զանազան հետազոտողների ներկայացրած հատվածները այդ գրքից ռուս հետազոտողների, ես ռուսերեն լեզվին եմ տիրապետում,
Եվ այդ մասին ինչ որ գիտեմ, գիտեմ ուրիշների հետազոտություններից։ Իմ երեխեքից, որ ես նայում են ես հանդիպումները, Ֆրանսիայում ապրող երկու հոգու, առաջարկել եմ այդ գրքի թարգմանությունը, այդ երեխեք դե տարիքով կանայք են, համաձայնվել են, որ կթարգմանեն, դե հլը թարգմանեն, հլը տենակ ինչ ա դուրս գալի, ասենք կլնի ինչ-որ նոր բան, որ ասենք վրիպել ա իմ ուշադրությունից կամ ռուսները չեն թարգմանել, մնացել ա դուրս։ Մենակ մի բան կարամ ասեմ, որ քեզ հետաքրքրի, եթե ես գործով զբաղվելու կլնես, հիմնական իրադարձությունները տեղի են ունեցել Սուդանի տարածքում, այդ ցեղը դոգոններն ապրում են Սուդանի տարածքում, և ինչ էի ուզում ասեմ, Սուդանի տարածքում կա երկրամաս, որը կոչվում է Էրիտրեա, մի մասը ընկնում է Սուդան, մի մասը ընկնում է Եթովպիա, ասենք սահման, այնպես դե սահմանները այնպես չի եղել, այդ հմի են սահմաններ սարքել, Էրիտրեան մեր Էր Աստծո անունով է, մարդկության արարումը ինքը իրականացրել է այդ Էրիտրեայում, ոնց հասկանում եմ, բայց հիմա դե չխորանամ էլի, և կա Մովսես Խորենացու մի հիշատակությունը Զարմայր Նահապետի մասին, որը Եթովպացի քաջերից կազմված զորքով օգնության գնաց հույների Պրիամոսին, սպանվեց և հետ չեկա, կուզեի Ակիլեսի ձեռքով մի քաջի ձեռքով ընկածլներ, որ մեր ազգին էլ պատիվ լներ։ Խորենացին գայդին տղայ է, ես իրան շատ եմ հարգում, բայց Ակիլեսը քաջ չի, այլ լրփի սերունդ։ Նա եղել է ծովային ավազակ, որ միջերկրածովյան ավազանի ծովափնյա քաղաքները թալանելով է ապրել, նա իսկապես եղել է, տրոյական պատերազմ որպես այդպիսին բաբշե չի եղել, որովհետև մի հատ աղջկա ձեռքից բռնած, որ այն կողմյան աշխարհը կարողանում է տեսնի, ինձ էտի շատ հետաքրքրեց, և ես իրան ուղարկեցի տրոյական պատերազմին, պարզվեց, որ պատերազմ չի եղել ընդհանրապես, աստվածները բարկացել են այդ քաղաքի վրա, և բնակչությանը որոշել են կորստի մատնեն, Զարմայր Նահապետը գնացել է այդ կորստի մատնող աստծու մոտ, և Զարմայրի հեղինակությունը այն աստիճան բարձր ա եղել, որ աստված նրա խնդրանքը չի մերժել, քաղաքը կորստյան չի մատնել, այդ թույլ ա տվել, որ տրոյացիները հեռանան քաղաքից, գնան ապրեն ուրիշտեղ։ Զարմայրը հետ դարձի ճանապարհին, տարիքը շատ մեծահել է, քան ինձ պետար, հետ դարձի ճանապարհին մահացել ա և թաղվել ա տեղում, ճամփ հայրենիք չի հասցվել, նեմբաղ ծառնարաններ բաներ չկային, ոնց հասկանում եմ, որից հետո մեր Էր Աստվածը, որը հույների մոտ Պոսեյդոն ա, որտև են լիլը իր աղբերը Էրին զրկեց ցամաքային տարածքի վրա Աստված ալնելու շանսից, և նրան տվեց ծովը, էլի շումերական սիստեմից եմ ասում, այդ քաղաքը կառուցել էր Էր Աստվածը, հետևաբար սենց թե ինենց, դա պետքա որ հայկական քաղաք եղած լինի, ու գոնե բնակչությամբ հայկական, ես չգիտեմ ինչ քակ են կերել, որ ոչնչացման են դատապարտվել, բայց այդ ժամանակներում նման բաները, դա եզակի դեպք չի, երբ որ քաղաքի հետը տենց են վարվում այդ հին աստվածները, տարբեր ժողովուրդների մոտ էլի հիշատակություններ կան, մի հատ երկու հատ չեն, ինչ կլնի, որ փնտրեք շատ բան կգտնեք, որից հետո մեր Էր Աստվածը, որը հույների մոտ Պոսեյդոնա, բարձացնում ա ծովը և քաղաքը մտցնում ջրի տակ, այդ աղջիկը տեսավ այդ բոլորը, ի դեպ քաղաքը մի քանի անգամ մինչև այդ վիճակին հասնելը, որ արդեն բնակիչներին քշում են, քաղաքը մի քանի անգամ նվաճվել, նորից վերականգնվել, գրավվել, նորից վերականգնվել, այդ կարգի հնագիտական փաստեր կան, այդ շատ լուրջ ուշադրություն ա ուզում,
Իսկ Հոմերոսը, Հոմերոսի մասին ես կարող եմ մենակ ասել հետևյալ, այդ արդեն առանց այս աղջիկ չկա, Հոմերոսը խարդախ ա եղել, մեռնեմ ձեզ, ինքը ազգությամբ հայ ա, ինքը քաղաքներում պետական փաստաթղթեր ա կեղծել վճարով, փողով, և երբ որ իրան բռնեցրել են դրա վրա, իրան պրոստ ասել են ընտանիքը դեկալ ռադելիստից արա, և նա գնացել ա, ու որպես բան, որ հայերին աննա ձեր, մի տեսեք ինչ կանեմ, գրել ա իլիականն ու ոդիսականը, կայֆա չէ, որ այսօր մտել ա համաշխարհային պատմության մեջ որպես գանձ, Ակիլեսն էլ հերոս ա, հերոս ա, բաչե, պապս էլ էր հերոս կապրելը, չչաս։ Վահյան ջան, ես կներես ինչ-որ շատ հեռուներ գնացի, բայց այդ մասին, այդ քանը գիտեմ, էլի, այդ գիտեմ, տվեցի քեզ, գիրքը, հա, իդեպ, գիրքը, այդ գիրքը Հայաստանում կա, ես այն Ղալմաղալը դեռ չէր սկսվել, ես գրքի գիրքը բերել եմ տվել, Տեր Աստված շատ չհամարես, ինչ կլինի, չեմ լոպազանում, գիրքը Չերեզ Ռումյանցևի Լենինի գրադարանն այն ժամանակվա, արդեն աշխարհը քանդվելու վախտն էր սովետական, Փարիզից բերել են բան, անտեր, Մոսկվա, Մոսկվայից բերել են Երևան, Երևանում ինձ կանչել են տվել են ինձ այդ գիրքը 15 օրով. Ես ինչքան հնգեր ունեի, բան, սաղից փող եմ հավաքել, այդ գրքի 2 հատ քսերակոպիա, 3 հատ մեղաս, 3 հատ քսերակոպիա սարքել եմ տվել, այդ քսերակոպիաներից մենակ մեկի վրա գունավոր բաներ կային, նկարներ կային մեջ, էլի, որ գույնով էր, ասենք ռակետները աննկարված, իդեպ դոգոնները նկարագրում են այդ ռակետները, որտեղ ինչ-որ գույներ կան, ես մատիտով այդ գույները դրել եմ, բայց այն մյուս երկուսի վրա այդքան ժամանակը չհերիքեց, որ անեմ, մի օրինակը տվել եմ հանրային գրադարանին, մի օրինակը տվել եմ մատենադարանին, հենց որ Վահյան Աբել ջան, եթե դու Երևանում ես, կարաս մտնես ընդեղ ոնդեղ և քսերակոպիա օրինակները, եթե ասես, երևի քեզ կտան, կկարդաս։ Հասմիկ Թումանյան, անչափ շնորհակալ եմ պարոն Բարոյան ջան, շատ մտածեցի, համենայն դեպս փորձեցի, կարծում եմ երկրագուն դարեգակը բոլորը ունեն գիտակցություն, այն էլ ինչ ձև և այն աճեցվել է անբացատրելի ժամանակահատվածում, ինչպես եմ հասկանում, երկար ժամանակ է պետք, հա երևի ինչպես հասկանում եմ պետք ասեիր, երկար ժամանակ է պետք մարդու գիտակցության աճի համար, կամ անվերջ աճում է, չգիտեմ կարողացա բացատրել, խնդրեմ ձեր կարծիքը։ Հասմի ջան, ախր իմ կարծիքը ինչի մասին, մեռնեմ քեզ։ Դա դիրա գրածի։ Հա բայց ինքը, դու լսեցիր ինչ կարտացի արդ։ Եկա գնդի մոլորակի գիտակցություն և այլն, այդ կա բանը գրեմ արդ։ Հա բայց ես այդ մասին դեղ խոսել եմ, ասել եմ, որ ունի, հիմա ինչ կարծիք հայտնեմ, ասեմ, որ այն վաղթ ինչ խոսել եմ, ճիշտ եմ խոսե, այսինքն տեղ ալնում, որ ես սուտ եմ խոսում, արա, մեկ, իէ։ Հա, լավ, ես ուսեմ։ Հա, Հասմիկ ջան, եթե ճշտես, թե դու ինչն ես ուզում, ես կպատասխանեմ, մեռնեմ քեզ։ Ռուզաննա Հարոնյան, բարև ձեզ, ուզում եմ իմանամ Եզդին քրդերի հետ ինչ կապ ունեն, դա նույն արմատներն ունի, այո։ Չկա քուրդ, որպես սիստեմ։ Կա կորդված հայկական լեռների վրա ապրող հայկական ցեղեր ու տոհմեր, որոնք այդ լեռների անունով կոչվեցին քրդեր։ Իսկ Եզդիները այն քրդերն են, որոնք մուսուլմանություն չեն ընդունել, շատ շատ հետո, հազարավոր տարիներ հետո, մուսուլմանություն չեն ընդունել, այլ դա մնացել են իրանց եզդիական, այսպես քրդական պապական կրոնի վրա, ինչ-որ Սուրբ Հակոբը նրանց տոհմն այս, ոբշեմ, մի խոսքով հոգևոր հավատի հետ կապված խնդրի առումով ա բաժանված Եզդիների և քրդերի, իսկ ոբշեմ դա Եզի չի, Եզիդ, ատենց են ասում, չեմ խորացել այդ կարգի հարցերի մեջ, Ռուզաննա ջան, կդժվանանամ կոնկրետ որևէ բան ասեմ, բայց ինչքան գիտեմ դա այդպես ա, իսկ Ստրաբոնը ունի գիրք Նահանջ բյուրոց, որտեղ ընդեղ ապրող հայերի մասին հայ անունը ընդհանրապես չի գործածում, նա գործածում ա կարդուխներ անունը, այսինքը այս աշխարհում ապրողներ, հույն ա էլի, դեբիլ ա էլի։
Cam el lunchi, haieri masin inch vor ban asi, ete mi khosk. Gayane Charchian. Barev zes paran Baruyan, inch haskatsutyun kam inch marmin e mayatnik'e ch'ginem, bayts che, ch'gidem inchu, bayts inz tvum e vor da absurdi zhanrits e. Kankhav shnorakalem. Harut esel k'hishatsnes vor en mayatnik'e nuyn na inch vor en aghchik'n asumer, asumer Ինչ է ռադիոէսթեզիա, բիոլոկացիա, բիոլոկացիա եւ այս բանը նույնն է մայատնիկը։ Հա, հանդիպում են գրելու այսինքն։ Հա, այսա կգրենք, եթե կգարտամ կասեմ։ Սեյրան, երկիր մոլորակի իսկական ձևը ո՞րն է, կլոր թե տափակ։ Սեյրան ջան, իսկ ի՞նչ տարբերություն։ Բաբշետ։ Ես որքան գիտեմ, ինչեւ Կոպերնիկոսը տափակ էր, Կոպերնիկոսից հետո դարավ կլոր։ Կլոր տեթապակ, գիտեք ինչու եմ հարցնում, որտեղ NASA-ի կողմից ներկայացված բոլոր նկարները համակարգչային հատուկ ծրագրով հավաքված է։ Դու ի՞նչ գիտես, ախպեր։ Հա, ինչ-որտեղ կարդացել ես, երևի, լավ։ Իսկ մնացածը Photoshop ծրագրով փոխված է։ Լավ է արված։ Իսկ բոլոր դիցաբանություններում լրիվ ուրիշ ձև է։ Շումերների, մայաների, ինքնաթիռների օդաչուներն ասում են, որ տափակ է, դուք ճիշտ եք։ Այսինքն ես ասել եմ, որ տափակ է, մայաների, ինքնաթիռների, հա, շումերների, մայաների, ինքնաթիռ։ Սեյրան ջան, շումերներն ու մայաները հաստատ ինքնաթիռներ չեն ունեցել, այդ մեկը հաստատ գիտեմ, որ չեն ունեցել, բայց եթե դու ինքնաթիռները, հիմիկվա ինքնաթիռները ես ուզում ասես, որ դժվարանում եմ հասկանալ, որ տափակ է, թողնի տափակ։ Իսկ ամենաապացուցողն աստղաբանությունն է, իրենք օգտագործում են տափակ երկիր մոլորակի կառուցվածքը։ Դու աստղաբանել ես ջանս։ Իսկ մնացած մոլորակները մաքսիմալ մոտեցման ժամանակ պինդ մարմիններ չեն, այլ վիբրացիոն հեղուկներ են, որոնք Սիրուսը, Արկտուրը նույնպես էներգետիկ պլազմա է, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Այո։ Իմ կարծիքն է, այո, Սեյրան ջան։ Ժողովուրդ ջան, այս անգամ համար այսքանը։ Մնացածն էլ հետո։